Եթե դու քո ազգային շահերը զիջեցիր, Իրանը բա ինչ կասիին, դու երբեք պետություն չես դառնա, դու իրավունք չունես։ Դու լավագույն դեպքում կամ Ռուսաստանի գուբերնետ լինես, կամ թուրքական վիլայետ լինես, կամ ինչպես եղել ենք ժամանակին արևելյան Հայաստանը, պարսկական, բայց Պարսկաստանը ամեն ինչ չի իրավունք ունի Հայաստանի նկատմամբ։ Բայց Իրանը, որ ասում եք, պարոն Բաղդասարյան, ես էլ համամիտ եմ ձեր հետ, որ Իրան, այսպես ասում ենք, Իրանը այսօր այն երկու բևեռներից մեկում է, որը հակաարևմտյան է եւ Ռուսաստանի հետ է։ Այսինքն լինել Իրանի հետ նշանակում է շարունակել մնալ Ռուսաստանի հետ։ Իրանը երբեք Ռուսաստանի դեմ քայլ չի անի ըստ իս։ Իրանը եթե այդքան մեզ բարեկամ էր, իր հողերը չէր վաճառի Թուրքիային, որ Թուրքիան անմիջական սահման ունենար 12 կիլոմետրանոց Նախիջևանի հետ։ Դա ես համարում եմ թշնամական քայլ։ Ես ելնում եմ բանից, որ պատմական անցքերը ինչ որ եղել են, այդ պահի դրությամբ քաղաքական շահերի արդյունք է եղել, հաշվարկի արդյունք է եղել, եւ եթե այդպես եղել, Հայաստանը այնքան թույլ է եղել, այնքան իր քաղաքականությունը չի ունեցել, դա Հայաստանը արդեն սովետի կազմում էր, երբ որ Նախիջևանի այդ հողի փոխանակությունը արին, իմանալով 7.5 կիլոմետր, 12 կիլոմետր։ Կարևոր չի դա։ Ընդհանուր սահման Նախիջևան ունենա Թուրքիայի հետ։ Սա փաստ է, այլ ասենք էտի սխալներ, ճիշտեր, եզրակացություն, սա փաստ է, պետք է ելնենք այս փաստից։ Հիմա Իրանի քայլերը կարևոր չեն, իմ համար օբյեկտիվ շահերն են հետաքրքիր։ Իրանի օբյեկտիվ շահերը Հայաստանում կան, բայց Իրանը մեծ տարածաշրջանային երկիր է, իր ամբողջ քաղաքականությունը մենակ Հայաստանով չի սահմանափակվում։ Այս Կովկասում շահեր ունեցողները մենակ Հայաստանով չեն Կովկասում։ Իրանը ունի հարաբերությունների պարտադրանք Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, Իսրայելի հետ, միջինասիական պետությունների հետ, Ռուսաստանի հետ, գումարած այաթոլական կրոնական խևությունը։ Էս էլ որ այդ գառներն էլ այդ բանն էլ որ լստում ես վրան, միա դառնում ես աշկալամաշ, որտեղ դու սկսես հաշվել Իրանի շահերը, Իրանը կգա Հայաստանին կփրկի, Իրանը թույլ չի տա եւ այլն եւ այլն եւ այլն, Իրանը ինչքան որ կուզի թույլ չտալ այդ բանը, Միջանցքը կտրեն Իրանից բան, այնտեղից ավելի շատ դեմա որ արևմուտքը լինի հովանավոր այդ Միջանցք չլնելու։ Հիմա դուք ով եք, որ Իրանի փոխարեն կարողանում եք վստահ ասել, որ Իրանի համար դա ավելի կարևոր է։ Իսկ առանց արևմուտքի մենք միջանցք պահել չենք կարող։ Այդ միջանցքը, այդ արևմուտքի առանց աջակցության Ռուսաստան, Թուրքիա չտալ չենք կարող։ Չտալ չենք կարող։ Համնախապես համունես ռուսական ենթակա իշխանություն, ամբողջությամբ թաթախված կոռուպցիայի ռուսական բանի մաֆիական այդ կառույցի մեջ։ Ունես ռուս-թուրք-ադրբեջանական ծրագիր, որի վերջին փուլին ենք հասել, Պուտին-Լավրովյան ծրագիրը։ Եվ Պարսկաստան, որը այս ահակարևմտյան լինելով, այաթոլական լինելով, ֆունդամենտալիստական երկիր լինելով, բանը փորձում է խաղերտալ իր շահերը ապահովել։ Բայց մենք կարող ենք, չէ՞, այդ շահերի հետ համադրենք, մենք էլ օգտվենք Իրանի հետ հարաբերությունների մեջ շահերից։ Դա առանց բարձրաձայնելու, առանց գոռալու, ոչ թշնամություն է բարձրաձայնենք։ Այո։ Որ վերջ, Իրանը այաթոլական է, ես էլ եմ, չի ասում, ֆունդամենտալիստական երկիր, բան դեմոկրատական չի։ Աշխարհը դեմոկրատիայով չի առաջանում, դեմոկրատիան շատ բան գաղափար է։ Շահերը համադրենք։ Հասարակ մի բան ասեմ, երբ որ Բայդենը երկրորդ մակեր նախաձեռնել դեմոկրատների երկու անգամ բան արեց, չէ՞, հավաքարեց 104 պետություն, Թուրքիային, Ադրբեջանին չհրավիրեց, Ռուսաստանը բանը։ Կարող եք թվարկել 104 դեմոկրատական երկիր աշխարհում։ 104 դեմոկրատական, ասենք թե 30 հատ, 35 հատ եվրոպական, Ամերիկա, Կանադա, բան ասեցիր։ Լավ, Բրազիլիան էլ զորով բրթելով Արգենտինան քաշեցիր, մտցրեցիր։ Այդ ֆիլմի նման, էդ էլ քեզ նվեր։ Էդ էլ քեզ նվեր։ Բա 100 հետևաբար, երբ որ հավաքում էին դեմոկրատական երկրների ֆորում 104 հոգի, ուրեմն դա քաղաքական, ուրեմն քաղաքականության մեջ է դեմոկրատիան միջոց է, որը օգտագործում է քաղաքական միջոց։ Հա, ոչ թե բան, ուրեմն Իրանի մասին խոսելուց կարևոր չի ինքը ֆունդամենտալիստականը, բայց դա հաշվես առնում, դա որ
իրա տեսակետից իրա շահերը հաշվի առնելուց, նաև քեզ պետք է մտցնես այդ ֆունդամենտալիստական կաշվի մեջ, որ ճիշտ հաշվես, որ սին հույսեր չփայփայես Իրանի նկատմամբ. Կամ Իրանից անցնում ենք Հնդկաստան, Չինաստան, բոլորս էս մեկը տենաս մեկը Չինաստանը հայրը։ Միայն ազգային շահ։ Միայն ազգային շահ։ Իսկ եթե դու առաջնորդվում ես միայն ազգային շահերը ճիշտ համադրելով, Վարուժան Ավետիսյանի օրինակ ես հայտնվում, կամ գնում ես ապստամբության, կամ Բևեռի նման դուրս ես գալիս ժողովրդի միավորելու, որ ես թմբիրից ես չմտածելու վիճակից ես աղմուկից ազատագրես եւ քո դեմ ես հանում նախկիների ներկաների ամբողջ մամուլի միջոցները, հլը մամուլի հրապարակային միջոցներից նայեք, Բևեռի նկատմամբ ես 4 տարի ինչ Բևեռը եղել է, ինչ խաչադրված, որ ոչ մի բան չլուսաբանեմ, ուզում ես գնա 103 ամյա կնշի Փետրվարյան ապստամբության, ամենահակասովետական, այսպես կոչված ազատություն ռադիոկանը մի հատ չի լուսաբանի։ Այնպես ինչպես ամենակոմունիստական 5-րդ ալիքը, Անժելա Թովմասյան, թող չգիտեմ, այն կոնխեցիկ իմ հարցը։ Մյուս, ուրեմն ոչ մեկը չի լուսաբանում։ Դուք հայտնում ես կամ Վարուժան Ավետիսյանի օրին, կամ Բևեռի օրին, որ տքնաջան բաներով, ու դու պատկերացնում ես, ասենք, որ բան չլի, Հովսեփ Խորշուդյանի նման մեկը գրի, որ սրանք դաշտակների բանն են, դրոշակակիրն են, Ստամբուլը դարձնեն Կարյանցովը, փող են հավաքում։ Եթե գալտարի Արցախով 200,000 են հավաքել ժողովրդից Սփյուռքում, որը մենակ Սփյուռք չի, Հայաստանի հայրն էլ են մասնակցել, նաև Արցախի, ուրեմն եթե լոզունգը փոխեն Ստամբուլը դարձնեն Կարյանցով, իբր դաշտակության դրոշով գնան, ավելի շատ փող կհավաքեն, ավելի շատ կխապեն ժողովրդին։ Այս էժանակին սովետական կոմունիստական պրոպագանդան, որ Հովսեփ Խորշուդյանը վերցել դրոշով անում, իմ համար ամենավտանգավորը ինքն է, որտեվ ամենակոմունիստական գաղափարներով ամենաարևմտամետ ներկայացողն ինքն է։ Իմպերիային անուղակի կամ շատ խորը թաքնված գործակալ պետք է լինի մարդ, կամ պալեզի դուրակ, երկուսից մեկը, թող ինքը ընտրի, շարունակում է այդ գիծը։ Երկուսն էլ վատ տարբերակով, որ մեկն ընտրի, պարոն Բաղոսյան։ Թող հրաժարվի, ուրեմն հրաժարվի այն բանից, որը նորմալ առողջ մտածող մարդուն ասում է, այս մարդը խոսում է սոցիալական արդարությունից, արևմուտքից, Եվրոպայից, ասում է, բանը, հեսա պաշտպանության նախարարությունում սկսվել են բարեփոխումները, պետք է, ու ճիշտ բան ասում, պետք է ազատվել բոլոր ռուսական գեներալները, բայց դա փորձված բան է, չէ՞։ Միշտ KGB-ի դրվածն է, եթե դու մի բան չես կարողանում դեմը առնել, իսկ Հայաստանում ես Ռուսաստանի քաղաքականության Ղարաբաղյան պարտությունից դատարկվելուց հետո հակառուսականությունը, բանակի քննարկումը, բանը գեներալների պավածքի քննարկումը ամենուրեք է, եւ ամենավերջի կույտին էլ պարզ է, որ այստեղ մի բան են չի, ուրեմն այդ բանակը պետք է փոխել գեներալ, ուրեմն այդ մասին պետք է խոսալ, ասենք 2-3 հատ գեներալ ես փոխում 5 տարում պարտություններից հետո, ու ասենք մեկը հայտնվում է, որ այո, սկսվել է, եւ դա 3 նախարար էլ դատում ես, եւ ամենակարևորը, որ դա ներկայացվում է որպես հակառուսականություն, արա դու հակառուսականություն մի արեք, դուք արեք պրո հայկականություն, առանց այդ աֆիշայի, առանց բանչանելու հակառուսականություն քարոզելու, սուսփուս արեք պրո հայկականություն, ինքը ինքնին, ինչը ինքնին հակառուսականություն է, որտեղ Ռուսաստանի քաղաքականությունը այդ հզոր, այդ բերանը արյունոտ երկրի քաղաքականության մեջ Հայաստան չկա, միշտ եղել է Հայաստան առանց հայերի, հիմա 18 թվին 100 տարի առաջ 1918 թվին Նժդեհը Զանգեզուրը պահեց, դրանով Հայաստանը Լենին Քեմալով կենսունակ դարձրեց, եւ այլն, եւ ստիպված բան եղավ, չնայած ընդեղ էլ սխալներ եղել են, ասենք նույն արևմուտքի 70 տարի քարոզեցին անգլիական նավերը Հայաստան, չեն բարձրանում, անգլիացիներն են հայերի դժբախտության հիմնական անգլոսաքսերը եւ ջհուդները եւ ջուդամասոնները, հա, ջուդամասոնները, հիմա էլ Սորոսը, հա, ես վերջես ոնց որ քիչ է Սորոսը մեռավ, ոնց որ պրծանք Սորոսից մի թեթև, լավ, ուրեմն
Et erkü lurç kaylı yete çesarel ararkaka. Vur çankatsats meke tesni. Varten issin tesni. Vur tarazkayin storabajanuneren stesun paşpanutyan. Տեղական բնակիչներից ազգ բանակ են, ինչ որ արդեն 100 տարի է ասում ենք, որ առանց դրա այդ քաղաքական խորամանկ խաբեություններով Շոլցի հետ հանդիպեցին, ասենց ասին մի վեցը հաստատ ասենց ասել, դու ի՞նչ գիտես, մի վեցի պետը Հայաստանի վարչապետի հետ, դու չգիտես այդ մի վեցի պետը իրանց տնով է եկել այդտեղ, հա ու զեկուցելա, որ գնանք ծրագրերը բանը գործի արդյունքով նայի. Գործի արդյունքը, ուրեմն քանի դեռ բանը լուրջ ռազմա քաղաքական ռազմա ռազմաստրատեգիական ռազմատակտիկական քայլեր չեն արվել Հայաստանում, լուրջ արդյունավետ ու շատ կար ժամանակում, ասենք ով կարա ասի հակառուսական քայլը, եթե Հայաստանը ստացումա տարածքային ստորաբաժաններ սահմանային գոտում սկզբից, դե սրանց ուղեղը չի ասել, որ ազգ բանակ ստեղծի, սրանք գոնե սահմանամերձ յուղերը զինել բոլոր զինապարտներով եւ տղամարդկանցով գոնե էգզիստենցիալ վտանգի առաջ կանգնած հանրապետության պրոպագանդան պաշտոնական ոչ թե հայրենապաշտությունը, ոչ թե հայրենիքի համար ամեն ինչ զոհտալ, որովհետեւ հակառակ դեպքում զոհես տալու անում ոչինչի, եթե դու պատրաստ ես հայրենիքը պաշտպանելու համար զոհվելու, այս առաջիկա 6 8 ամսվա համար եմ ասում, եթե դու պատրաստ չես, եթե դու պրոպագանդա չես անում, այդ ոգին չես լսնում ազգիդ մեջ, այլ քո այն պրոպագանդիստների նման հելնում ես խաղաղության դարաշրջան, ես քարոզում, ասում ես այդ բանը հայրենասիրությունը կեղծ կատեգորիա է, սիրիր փոխանութի վաճառողին, այդ ձևի կրթության գիտության նախարար ես ունենում, որը ունենում ես պրոպագանդիստներ, որոնց համար բանը Նժդեհը ֆաշիստ է, որովհետև Նժդեհը փրկել է Հայաստանը, ֆաշիստ չեն նրանք, այն բոլշևիկները, որոնք ասում են Հայաստանը զոհենք անուն միջազգային սոցիալիզմի հաղթանակի, բոլշևիկ ինտերնացիոնալիստների թորներն են դրանք, գաղափարապես այո, դրանց թորներն են, ու այդ ձևի նաև ֆիզիկապես ինչի՞ են գաղափարապես ունեն իշխանություն, որը շատ ազդեցիկ բան է մաֆիական երկրներում, զգաղութային մի հոգու իշխանության երկրներում, ունեն անվերջ միջոցներ, ունեն ընդդիմություն, որը կառավարման նույն մոսկովյան կենտրոնից, նույն մամուլի միջոցները, նույն հոգեբանությունը, այսին վստահ եմ ասում, որտեվ եթե դուք ազգային ազատագրական հոգեբանության դուս եկած խաղաղ ցուցարարներին չեք լուսաբանում, 5000 հոգի երթենանում, ջահերով երթենանում Ռուսաստանի դեսպանատուն, 3-4 հոգի հավաքվում են ստից խոսալու համար, ինչքան կամերակա դեմ եք տալիս ու ինչքան պրոպագանդա կանում եք, ուրեմն քանի դեռ դուք այս վիճակում եք, ուրեմն դուք չհավատաք, որ ով էլ որ գովա ասի Նիկոլը սկսելա բանակը բանանում, բա արևմուտք ուզում եք մի անգամից գնա Ռուսաստանին հակադրվի, մի անգամից կարանք բտակից դուրս գան, բա որ Ռուսաստանը ոտը դնի, գիտեք իսկապես կարանք տակից դուրս գան, բայց ով ասել որ բանը պատերազմ հայտարարի Ռուսաստանին, բայց ով ասել, դու քայլերը տարա, այն քայլերը տարա, որ աշխարհում ցանկացած տեղ նստած ոչ մեկը քեզ չասի ես ինչ հակառուսական քայլ ես անում, ասենք տարածքային բան որ անես, տարածքային զինված ազգ բանակ սկսես ստեղծել, ու շատ կար ժամանակում, շատ արագ, այդ ոմա ամոմա այդ ռազմահայրենասիրական բաները համախմբում ես, ինստրուկտորներ բաներ ու այդ ամեն ինչ անում ես, եւ սահմանային քո սահմանային բաներն ես ապահովում, պաշտպանական կառույցներ, առաջի գիծ, երկրորդ գիծ, ռմբապաստարաններ եւ այլն եւ այլն, այսի ռազմատեխնիկական ռազմատակտիկական քայլերն, որտեղ անես սուսփոս, սա որ ռուսը կարա հելնի ասի հլտես եք, է հայերը ուզում են պաշտպանել, հակառուսական քայլ են, հակառուսական ոչ թե հիմար հելի հակառուսական հայտարարություն արա եւ իրական գործով իրականում ծառայի Ռուսաստանին, հետո առիթ ստեղծի հոգեպես, որ հետո պրոպագանդիստ ասի բա ինչ էիք ուզում, Հովսեփ Խորշիդյանի նման Նիկոլա Ծառան հելնում է արևմուտքին, ինչ ասես քծնում է Ռուսաստանին, ինչ ասես ասում, ասում է պետք է կտրենք Ռուսաստանի պորտալները մինչև վերջբան, բայց այդ պատճառով քո իշխանությունները հակառուսական, բայց Ռուսաստան խիտի քեզ օգներ, Ալիևից լսել եք նման հակառուսական բան, բայց որ Ալիևը ասենք Մյունխենում Զելենսկին է հանդիպում, դա դի նորմալ է,
Դա քաղաքականություն է։ Դա քաղաքականություն է։ Ուրեմն, տեսեք, այս հասարակ բաներին են, այս ազգին հերացրել են այդ հոգեբանությունից, եւ բոլորը օդի մեջ կախված զգում են, որ առաջիկան շատ վտանգավոր բաները կախված Հայաստանը։ Ձեզ ընդմի չեմ իմ վերջին հարցով։ Պարոն Բաղդասարյան, 1988 թվականի ազգային զարթոնքը, որ ազգը հանեց ոտքի, հանեց փողոց, Արցախյան շարժում, դուք Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի անդամ որպես, որի կազմը շատ տարաբնույթ մեկնաբանությունների առիթ է այսօր ժողովրդի մեջ, ապա 90-ական թվականներին վերջին առավոտ թերթում տված ձեր հարցազրույցը, որ դուք այլևս ոչ մի քաղաքական, այսպես կուսակցական գործունեության չեք հավատում, պետք է ազգային ազատագրական պայքար, համակարգափոխություն, ժամանակավոր կառավարություն, եւ ձեր, ասում եմ, 90-ական թվականներին առավոտ թերթում տված հարցազրույց 91 կամ 92 թվականներին, այո, եւ չեմ էլ հիշում անկեղծ որ ասեմ, այդ ժամանակավոր կառավարություն, համակարգափոխություն, ինչպես նաև մի շատ կարևոր բան եք ասել, որ Արցախի հարցը կլուծվի այն ժամանակ, երբ արևմուտքն ու Ռուսաստանը, ժողովրդի լեզվով ասած, բարիշեն իրար հետ։ Հիմա Արցախի հարցի այս լուծումը համարում եք լուծում վերջնական, որ լուծված է, բայց այդքան էլ արևմուտքն ու Ռուսաստանը իրար հետ համակարծիք ու բարիշած չեն։ Հարցս. Ղարաբաղյան շարժման Հայաստանի Ղարաբաղ կոմիտեի կազմի վերաբերյալ ինչ որ խոսում է ժողովուրդը, դուք ինչ կարծիքի եք։ Նո, ասեմ, որ ԿԳԲ-ի ստեղծած կառույցներ, գործակալներով լցված, բոլորը գործակալ էին եւ այլն եւ այլն։ Ես ասում եմ, այն ինչ ժողովրդի մեջ խոսվում է, դա իմ խոսքերը չեն։ Եվ երրորդ, ժամանակավոր կառավարություն, համակարգափոխություն, այս հարցերը խնդրում եմ հակիրճ, եթե հնարավոր, չնայած հակիրճի հարցեր չի, բայց հակիրճ, փորձեմ հակիրճ, ամենահեշտ հարցը Ղարաբաղ կոմիտեի հարցն է, կրճատ ասեմ Ղարաբաղ կոմիտե, որովհետև ես Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեի անդամ ընդունվել եմ, բանով էլի կոմիտեն հավաքվել է եւ միաձայն որոշել եմ, որ ինձ հրավիրեմ որպես կոմիտեի անդամ, ինչպես որ հիմա Բևեռի խորհրդի նոր անդամներ են գալիս, դուս են գալիս, արդարացնում ենս կամ ոչ, 88 թվականի օգոստոս-սեպտեմբերին է եղել, էլի մայիսին կազմակերպեց կոմիտեն, եթե չեմ սխալվում, մայիսին Հայաստանյան կոմիտեն, փետրվարի 20-ին սկսած շարժումը Իգոր Մուրադյանի գլխավորությամբ կազմավորած Ղարաբաղ կոմիտե, մայիսի 19-ին ստեղծվեց Ղարաբաղյան շարժման Հայաստան կոմիտե, այդ կոմիտեի կազմի մեջ եղած մի մասի եւ ուրիշների շարժման ակտիվ մասի միասնական բանով, որին ժողովրդը հավանություն տվեց եւ մերժվեց նախորդ Ղարաբաղ կոմիտեն, դա շատ խորը կարանք պատմական բանավարձակ, ես փաստ եմ արձանագրում, թե ինչու ոչ, ընդամենը այդ իմաստով եմ ասում, փետրվարի շարժումը փետրվարի 20-ին շուտ էր սկսվել, այնտեղ փետրվարի 12-ին արդեն Արցախում ասենք առաջի ժողովներ եղել, գախնի, որը հանրային չէ, ոչ մեկը չգիտեր, փետրվարի 20-ին, երբ որ Իգոր Մուրադյանը եկավ Երևանի օպերայի հրապարակ եւ Լեռնային Ղարաբաղ թերթը ձեռքին, մարսկոմիտեի կենտրոնական թերթը, մարսկոմի որոշումի մեջ տպած բաժաներից խոսեց, 100 հոգի մարդ էինք լսում երևի, 100-200 հոգի մարդ էինք, որը հարցս ինքնանպատակ չէր, այսօր փետրվարի 20-ն է, պարոն Բաղդասար, հա, տես, ես ուզում եի վերջում ամփոփեի, ուղղակի հիմա ասեցի, հիմա հակերջը սա է, ժողովրդի մեջ այդ սովետի ժամանակվանից նախ քարոզված սովետական հայրենասիրությունը, որտեղ մի հայրենիք էր սովետական միությունը, 88 թվի Ղարաբաղյան շարժման շարժումը, որը ինչից սկսվեց, գաղտնիք է, ոչ մեկ չգիտի, մենք բոլորս հետևանքների մեջ ենք եղել,
իսկ որտեղ մշակվեց, ասենք Զորի Բալայանին ինչ հրահանգով, որտեղ ինչ, որ այդ հարցը օգտագործվի, ազգամիջյան հարցը միշտ պետությունները քանդելու, վերևի խմբավորումների մեջ հարցեր լուծելու ամենահզոր գործիքն է։ Եվ այդ ամենահզոր գործիքների ամենաբանկետը Արցախն էր, եւ Արցախում սկսեց շարժում։ Ես վստահ եմ, որ Զորի Բալայանը ինչքան էլ ազգային բանապանան ուներ մեջը, որպես հայ, որպես Արցախում ապրող եւ այլն, բայց նաեւ հրամանի տակ էր, հրահանգի տակ էր, ծրագրի մեջ էր։ Այդ փետրվարի 20-ից սկսած շարժումը եւ այլն, կազմեց առաջին Ղարաբաղ կոմիտեն, որտեղ բացարձակ հեղինակություն էին Իգոր Մուրադյանը, հեղինակություն էր, բացարձակ, միանձնյա հեղինակություններ Իգոր Մուրադյանը, մի քիչ Վաչե Սարուխանյանը, Եվ կողքիցով որ ելույթեր ունենում, գրագետ ելույթի ժամանակ թերթեր չկար, համացանց չկար, մի հատ վրեմիա էր, մի հատ սովետական Հայաստան էր։ Հատը ավանգարդ ու երեկոյան Երևան։ Ավանգարդ ու երեկոյան Երևան, հետո ավանգարդը։ Պիոներ կանչնել։ Հա, հետո ավանգա, հետո ազգային բանը շարժումը այնքան հզորացա, որ ուներ օբյեկտիվ հիմքեր, էլ բերում էին 21 թվականով բյուրոյի որոշում, Արցախի ապօրինը միացումը Ադրբեջանի, այս լրիվ Բաները մարդկանց մեջ այնքան ոգի էին արտասնում Սերո Խանզադյանը իր ելույթով, Սիլվա Կապուտիկյանը իր ելույթներով, Հրաչիկ Սիմոնյան եւ այլն։ Եվ նաեւ երիտասարդներ, Վազգեն Մանուկյան, Համբարձում Գալստյան եւ այլն։ Այդ ելույթները համարդկանց համար ինֆորմացիայի աղբյուր են, սովի մեջ գտնվող մարդիկ, որոնք ոչ մի տեղից ինֆորմացիա ու բան չի ստանում։ Փետրվարի 18-ին մասին ամբողջ Հայաստանում 100 հոգի կամ գիտեր կամ չէ։ Փետրվարյան 18 թվի հեղափոխության մասին իրականությունը 21 թվի ապստամբության 21 թվի ապստամբության ներողություն իրականությունը 100 հոգի ասեն գիտեր այն մնացածը սովետական ռոպագանդայի տակ գիտեն որ այդ օրը եղել է հեղաշրջում հեղաշրջման փորձ կարմիրներին ադրբեջանցի մսագործը կացնահարելը բոլորը այդ կացնահարելու մասին շատ չէին խոսում դա մեծ ծածկում է որտեղ բոլոր դեպքերում այդ իրականությունը թաքնվում էր Մարդիկ չգիտեն, մարդիկ գալիս են այնտեղից ինֆորմացիա ստամ, իրականում Ղարաբաղում ինչ է եղել, ինչ ցույց է եղել, ինչ է պահանջները։ Ռուսական վրեմյան, ռուսական կենտկոմ ամբողջությամբ հակահայկական էր, որովհետև այնտեղ որ իրար դեմ կռվել են, մամուլը ինչ որ այս ուժերի ձեռն էր, որը Գորբաչովի ձեռն էր, որը հակահայկական։ Լիգաչովի էսպես ասեմ։ Հա, Լիգաչովյան։ Այդ Լիգաչով Գորբաչովյան, այդպես ասեմ, ես չգիտեմ ուրիշ թևեր եղել են, ուրիշ բան, ինչ որ չգիտեմ։ Մենք սпасարկում ենք հայկական շահը։ Ես ու իմ նման բոլորը Ղարաբաղ կոմիտեի անդամների 90%-ը, ասենք Սամսոն Ղազարյանը, որը պատմության դասատու էր, կամ Ռաֆայել Ղազարյանը, Ռաֆայել Ավետիսովիչը շատերի շմ ակադեմիկոս, էլեկտրոն ռադիո ֆակուլտետում պրոֆեսոր, ակադեմիկոս էր, Պոլիտեխնիկի ռադիոֆակի պրոֆեսոր, պրոֆեսորներից, բանը ԿԳԲ-ից էին։ Այնքան էժան ասել է։ Չէ, այդ ժողովրդական շարժումը այնքան լիցքուն էր, այնքան արդար էր։ Ոնց որ բանը հիմա ասենք հայտարարում են, որ Սաստացորը Սերժի Մարտիկին, Սերժը սարքե որ է տիրան են։ Բայց արդար չէր։ Բայց ժողովուրդը լրվել էր, չէ՞ ժողովուրդը։ Կարող է հելնել, որովհետև բոլորը ճանաչում են Սաստացորերին, ասին, այս սրբերը որ հելել են մենք գանք։ Չէ, Սաստացորը արել էին քայլ, ասում էին բաներ այդ ժամանակ։ Նաև մենք խորհրդում ենք ժողովրդի սրտից։ Որ ժողովրդի սրտից ու ժողովրդը սախելա, այդ դրա համար էլ BBC-ն էր թե ով էր, որ ամբողջ Հայաստանում հարցումներ էր անցկացրել, մի հոգի չէր եղել, որ դատապարտեր CNN-ը, Հայաստանցիներն դատապարտեր։ Ուրեմն այդ ժամանակ է ժողովրդի մեջից ով որ հելում էր ջիգարով էր խոսում, բարձա որ ռուսական ծառայությունները, սովետական գաղտնի ծառայությունները, իրանց մարդկանց էլ էին փորձումներ թափանցեն, բայց քանի որ իրանց մարդիկ չէին կարող ազգային լինել, Չէ, բանը, սովետական բանով են ներշնչված։ Այդ կոմիտեների մեջ այդ առաջին մաքրումը, որ գնաց ավելի բյուրեղացավ, այդ կոմիտեների մեջ մտնում էին ավելի շատ այդ ժողովրդի բանի մեջ սпасումները արդարացող մարդիկ։ Այդ պատճառով Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտեն իր ընդհանուրի մեջ դուրս եկավ ռուսական պատվերից։ Ու այդ պահից սկսած ռուսական ծրագրով սկսվեց հալածանքը։ Ամեն օր այդ ցույցի մասնակիցները Ղարաբաղ կոմիտեն գնահատվում են
Սև հարյուրյակներ, Չեռնաբարադիներ, Բանցայրա հեղականներ, ինչ ասես, պիտակավորվում։ Գրուպա էքստրեմիստ։ Գրուպա էքստրեմիստ, ինչ ասես, ասում էին։ Սաստացարը երնե կտան, չէ, Ղարաբաղ կոմիտեն ու այն ժառանգակաշարժման ժողովուրդը երնե կտան Սաստացարի ապստամբության ժառանգ ժողովրդին ու Սաստացարին տված էպիտետներին։ Այն, որ հիմա ասեն կրկնումա Հովսեփ Խուրշուդյանը, հələ մնացելա 16 թվի ռուսական ռոպագանդայի տակ, բոլոր այդ մերաբյան բաները սաղը։ Ուրեմն հաղթեցինք, մենք իրենց ծրագրով օբյեկտիվ արկա հարցը օգտագործելու իրանց խնդրի համար հայ ժողովրդը օբյեկտիվ օգտագործեց, Ռուսաստանը Էլսումգայից սարքեց, էլ Բաքու Կիրովաբադ սարքեց, վերջում էլ բաց այդ զինեց, ամբողջ զենքը տվեց, բայց նաև արդեն օբյեկտիվ գործընթացներ են գնում, Սովետը քայքայվում էր, տնտեսապես վերանում էր, մնում էինք մենք ու մենք, ԿԳԲ-ն, ՄԳԲ-ն համարյա չկար, թուլացած էր, չկար, ԿԳԲ-ն ինչ կարար աներ, ինչ ծրագիր, այն դրանք ամեն մեկը մտածում են, ոնց մի հատ մաֆիական կառույցները, ոստիկանները անդրադարձան շարժման մեջ, ընդհանրապես, ոչ միայն չկար, մարդ չկար փողոցում, գալիս էին զենք էին տալիս, զինամթերք էին տալիս գախտնի, ասենք գախտի գալիս էին, արդեն քայքայված էր, ոստիկանություն չկար, միլիցիա, սովետական միլիցիա չկար, ամբողջ ժողովուրդը, որովհետև բանը այն որ ասում են այս միլիցիան որ գնումա տուն, ասենք արբիր բերետավորների մասին ասում են, չէ, որ գնումա տուն, իր երեխին ինչ ասում, այսօրվա ասենք զոհված մայրերին քաշտալուց կամ ցուցարարեցից հետո ես էլ աշխատանքից եկա, ես էլ փողը ստացե բերել եմ, հաց առնում ու հալալ ուտում են, էդի հիմա բանը, հա, հենց այդպես էլ անում են, քաշեն տալիս ծեծում են ու գնում ասում են այդ սրիկաներին ծեծեցին, լավ արեցին։ Իսկ 88 թվին ազգային հարցի վրա էր, մաֆիական կռիվ չէր, այդ մաֆիական բանի մեջ չէր տրամաբանությունը, ազգային ազատագրականի մեջ էր, այդ ազգային ազատագրականի մեջ բոլոր հայերը մտան, ԿԳԲ-շտեկը քիչ չափով, հենի իր արյունով, բանա, իմպերաստը, հենի չի կարա ամբողջությամբ նվիրվի, բայց մեջները կային մարդիկ, որոնք հասկանում են, որ էլ չկա կենտրոնը, իրանք պիտի կողնորոշեն, կամ գնան ԿԳԲ-ական մաֆիաների մեջ տարբեր մաֆիաների մեջ մտնեն, կամ ուրեմն 88 թվի այդ շարժումը այդ բանը բերեց մեր եւ հաղթանակին իշխանության, բայց սովետական միությունը քիչ-քիչ վերականգնվելու հետ, ասենք ժամանակին ինչ որ մեկը ասաց, արի այսպես Լևոն Տեր-Պետրոսյանն էլ մցնենք, թող գնա էլի, թող այդ խմբի մեջ լինի, փորձենք ղեկավար կազմի մեջ լինել, որտեղ ճնշել չկա, ճնշելու գաղափար չկա, էլ շարժումը ճնշելու ուժ Սովետը չուներ, նույնիսկ զորքը բերել էր, բայց միջազգային իրավիճակը այնպես էր, որ զորքը չէր կարող կիրառել հայ բանի նկատմամբ, ինչպես մեր Բալթիկայում կիրառեց, ինչպես Թիվլիսում կիրառեց, Բաքվում կիրառեց, Բաքվում կիրառելու համար սկզբից հայերի ջարդ սարքեց, 3 օր ուշացավ ադրբեջանցիների ջարդ սարքեց, բայց իշխանությունը վերցրեցինք չունենալով սոցիալ տնտեսական հանրաքվեով անկախության հասանք, հանրաքվեով անկախությունը սեպտեմբերի 21-ին, հա, հանրաքվեի անկախությունը 91 թվականին արդեն, ու այդ շարժումը այնքան թափուն էր ու այնքան ոգին էր դրսում կախված, այնքան արժեքներ էին փոխվել, ազգային դարձել, որ ոչ մի ԿԳԲ-շտիկ, ինչքան էլ Ռուսաստանը սկսեց թփրտալ, ոտքի կանգնել ու սկսեց իր ԿԳԲ-ական գծերը հավաքել, ոչ մի ԿԳԲ-շտիկ չէր կարողանում, ասենք, տաներ իրանց ուզած ուղությամբ, այսինքն իրանց համար մեկ բանը սա, եթե չես կարողանում ոչնչացնել շարժումը, փորձեր գլխավորել, ուրեմն ոչնչացնելը վերացա, որտեղ ոչնչացնողներ չունեին, ոչ զորք ունեին, ոչ միլիցիա, ոչ ԿԳԲ, որ գար, բռներ, տաներ եւ այլն, չկար, այն կարմիր բերետավոր օրինակը բերի, իսկապես մարդը միլիցիան չէր կարա գնալ իր տուն, իր ընտանիքի երեխեքի աչքերի նայեր, որ ինքը ցրել է, հանուն Արցախի դուս եկա ժողովրդին ցրել է, այդ իմ գաղափար այդ ժամանակ կար, հիմա չկա, բայց ԿԳԲ-ն ԿԳԲ չէր լինի, իմպերիան ռուսական չարիքի կայսրություն, չարիքի կայսրություն չէր լինի, եթե կամաց կամաց ոտքի կանգնելու ժամանակ Ելցինյան ժամանակ եմ ասում, ոչ թե Պուտինյան, հլա Պուտին չկար, Պուտինին նույնիսկ չգիտեն, որ պայուսակա քաշ տալիս, Ելցինյան ոտքի կանգնելու ժամանակ քիչ-քիչ եկավ արդեն այս ծրագիրը սկսեց աշխատել, գլխավորի շարժումը,
գլխավորի համաժողովրդական ոչ ֆորմալ շարժումը չկարողացանք գլխավորել։ Ուրեմն պետության մեջ վերցնում ենք իշխանությունը։ ՀՀ նախագահի մասին օրենք ենք ընդունում, որտեղ ամբողջ իշխանությունը տրվում է մի հոգուն, ու այդ մի հոգին լինում է մեր մարդը։ Ու մի հատ ուշադրություն դարձեք, մինչև 92 թվականը կարող եք որևէ փաստ բերել, լուրջ փաստ, որ ասենք փաստով ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը հարցազրույց տա, որտեղ Ղարաբաղի շարժում իր զինվորները կրվում են, ինքը պետության ղեկավար է, իր ազգը, իր պետության, իր զինվորները կրվում են Արցախում, Հայաստանի սահմաներում, ինքը ելնում է ասում, որ Արցախը Ադրբեջանի մասը։ Մի մարդ, որ եկել է իշխանության, ասել է պայքար, պայքար, մինչև վերջ, Ղարաբաղը Հայաստանը եւ վերջ, Ղարաբաղը Հայաստանի մի մասն է, Ղարաբաղը ինքնորոշման իրավունք ունի, այդ խորամանկ քայլ ենք անում, միջազգային ընդունված ինքնորոշում անում ենք, հետո կմիացնենք, քայլ-քայլ ենք անում, միանգամից չենք, այս խաղերի մեջ կար, չկար, որովհետեւ այդ պայքարի համաժողովրդականությունը շունչը այնքան հզոր էր, որ ԿԳԲ-ի շիկտերերին դարձավ շարժման մասնակից, բայց իշխանությունը կենտրոնացնելով այդ իրանց փորձարկված, 100 տարի փորձարկված իմպերիական ծրագիրը իրականացրեցին, սկսեցին գլխավորել։ Իշխանությունը վերցրել են, բայց ինքան թույլ էին, չէին կարող, ուզում է դեմ լինեին Շուշի ազատագրմանը, կրվին, ուզում է հարցազրույց տալ Կոմսոմոլսկայա պրավդային, որ պետք է Ղարաբաղը Ադրբեջանի մասը, ուզում է Աշոտ Բլյանը գնար Բաքու, գար մեր զինվորները կրվում են, ասել Բաքու լույսերի մեջ ողողված հարցազրույց տալ Հայաստանի Հանրապետության, իսկ Հայաստանն ու Երևանը մթի մեջ, մթի մեջ, սովի մեջ, տրանսպորտ չկա, քաշեն գալիս է սենը, այս ձևի մարդիկ ոչ մի իրանց խոսքը ոչ մի արժեք չունեին, բոլորը մերժում էին դրանց, բոլորը ամենուրեք այդ վիճակում 94 թվին հաղթեցինք, այն ինչ որ առավելագույնը կարող էինք ստանալ չստացանք քաղաքական իմաստով, կնքվեց մի համաձայնություն, որտեղ ասում են եթե չկնքեին, Ադրբեջանը ընդհանրապես դիմակայություն չուներ, զորք չկար, զորքը փախել էր, Գերամբոյի բատալյոնն էր, որը իբր ամենա բաններ, մարտունակներ, լրիվ ջարդվել էր, փախել էր, նույնիսկ Բասաևը խոստովանեց, որ հայերի դեմ կռվելը ամենադժվար բանն է իր համար, հայերը շատ լավ կռվող են, չեչենական խումբը Բասաևի գլխավորությամբ եկել էր կռվելու, բայց Սուրեն Հուսեյնով հայտնվեց այնտեղ, հենց Սուրեն Սուրեն Հուսեյնովի բանն եմ ասում, Գերամբոյի բատալյոնը, որը այդ հիմա մի հատ ռուս պրոպագանդիստ կա, որը հակա իբր պուտինական դրսումը անուն ինչ է, այն ժամանակ այդ Հուսեյնովի հետ էր Գերամբոյի բատալյոնի հետ ուղիղ ռեպորտաժներ էր տալիս Վրեբյայով բանով, թե ինչ հզոր բան ասոր, հիմա յաշման ասենք, եսի ինչ է, ես չեմ ասում թերագնահատենք, մեծամտանանք, այն բան դառնանք, որ մենք ուժերենք, ինչ յաշման, ինչ բան, չէ, նրանք ՆԱՏՕ-ի տարբերություն հայերի, որ մենակ թալանով էին զբաղված հայկական իշխանությունները, նրանք 30 տարում ՆԱՏՕ-ական բանին համահունչ զորք փորձեցին ստեղծել, վստահ եմ այնտեղ կոռուպցիան շատ ավելի շատ է փաստել, բան թուրքական ուսուցիչներով ահագին իրանք առաջնորդներով իհարկե արեցին, բայց վստահ եմ, որ այնտեղ այնքան մեծ է կոռուպցիան, այնքան բան, որ շատ բան պետք է ցույց տան, ոչ թե իրականում լինի, այս պատերազմը ցուցանիշ չի ու Արցախի հաղթանակը, ոչ թե ես հիմա մեծամտություն բանի մեջ եմ, որ եւ այլն, այլ մենք չենք կռվել մեր կողմից իրական պաշտպանություն, իրական պատերազմին հարիր ղեկավարություն, ղեկավարում չենք ունեցել պատերազմին, չենք ունեցել, դավաճանության հետևանքով փող առնելու Բաքվից կամ Մոսկվայից հրահանգու փող առնելու ամեն ինչի հետևանքով եկել ենք այդ արդյունքի, ուրեմն Ղարաբաղ կոմիտեն մինչև 90 թվի իշխանություն վերստելը Գերագույն խորհրդի ընտրություններով, ազատ ընտրություններով կոմունիստները պարտվեցին, մայիսի 20-ին պարտվեցին, մայիսի 27-ին Ռուսաստանը սարքեց հարձակումը Երևանի վրա, Կայարանի դեպքերը, Կայարանի դեպքերը, ուրեմն այս ամեն ինչի մեջով անցանք, շարժում եկավ Գերագույն խորհուրդ, բայց շատ խելոք ձևով եկավ հասավնդեղ, որ պետքա ղեկավար, արդեն ղեկավարեն նրանք, ովքեր չէին կարող ճնշել այն ուժերը ներկայացուցիչները, ընտրվեց Լևոն Տեր-Պետրոսյանը, այդ պահից սկսած
Բա իմպերիան իմպերիա չեր լինի, գախտի ծառայություն չեր, գախտի ծառայություն չեր լինի, եթե Ղարաբաղ կոմիտեի անդամներին կամ չթաթախեին կոռուպցիայի մեջ, չերես կամ իշխանասիրության, իշխանատենչության անհագուրդ ձգտում արդեն մոռացել էին Ղարաբաղյան շարժում, հաղթանակ, էյֆորիա, մայֆորիա, ով կարա Հայաստանում իշխանության գա, ով որ Մոսկվայի հետ կապի մեջ է, ով որ Մոսկվան դավրը կտա։ Ու Ղարաբաղ կոմիտեի այն մասը, որ սկզբից ի սկզբանե էր Մոսկվայի դրածում, դրանց հակադրվող որ սովորական ժողովրդի մեջից համաշխարհային դասախոս մյուս, սրանք ովքեր որ մի քիչ KGB-ի հետ համագործակցել են, ասենք պատմաբան են եղել, արևելագետ են եղել, KGB-ի պատվերով հոդվածներ են գրել Աֆղանստանի մասին, մոջահեդների մասին եւ այլն եւ այլն, համագործակցել են KGB-ի հետ, այս մարդիկ բան եղան, արդեն ազգայինը լրիվ մոռացավ, ամբողջությամբ քրվեցին KGB-ի մեջ եւ 98-2024 թվականի տեսակետից նայել 88-90 թվականների գործիչներին պատահական չի, որ ինչպես ամբողջ այս ռուսական իմպերիան ենթակա մամուլի միջոցները չեն լուսաբանում, քանի տարի է Բևեռին չեն լուսաբանում, քանի տարիս աստածերին չեն լուսաբանում, այնպես էլ չեն լուսաբանում 88-90 թվերի Ղարաբաղ կոմիտեի կոմտեքցենտիկում, այդ ժողովրդը անտեր չէր, ո փողոցում չէին գնում իրար հետ որոշեին, հելնենք էս բանանենք, ինչ որ մեկը որոշում էր, չէ՞, Ղարաբաղի կոմիտեի խոսքը օրենք էր, որ որոշում ենք էս բանանել, բոլորը ենք, ուրեմն հետո սկսվեց վերբովկաները, ու բնականաբար վերբովկա ըղան, որովհետև հիմք չկար, ազգային հիմքով չէր, որ հասկանային նաև, որ էս գաղութային բանը որ եղավ, կորցնելու են ամեն ինչը, կորցնելու են նաև իրենց պատիվը, հիմա Ղարաբաղ կոմիտեի անդամ լինելը պատիվ է, ասենք Վազգեն Մանուկյանը, որ այն ժամանակ աստվածային հեղինակություն ուներ, Լևոն Տեր-Պետրոսյանը աստվածային հեղինակություն, Ղարաբաղ կոմիտեի ցանկացած անդամ, բոլորը դրանց ասում էին օ, այդ թվում նաև ինձ, ուրեմն 88-90-91 թվից հետո իրենց առած արդեն վերբովկա, հանուն իշխանության, հանուն փողի, հանուն ազդեցության, այդ բանի մեջ մտնելուց հետո ինչ եղավ, ամբողջ ռուսական պրոպագանդան էտի հանեց ցույց տվեց, մցրեց ուղիները, որ բոլորը KGB-ի գործակալ են եղել, այդտեղ ուներ երկու նպատակ, իմպերիան ուներ երկու նպատակ, մեկը, որ հայ ազգեն ազգը չի, որ ինքնուրույն որևէ բան անի, էտի ինչ հաջողությունների հասել եք, էտի մենք ենք որոշել, որ արել եք, հետնում բանը, որ հիմա սաստածրերին ասում են, էտի հո իրանք չարեցին, էտի պայմանավորված էին Սերժի հետ, իրար հետը, որ հայազգը հնարավորություն, այդքան ֆանտազիա, այդքան հայրենասիրություն, այդքան պետություն ունենալ, բան չի հասկանում, այդքան ազգային խնդիրների համար պատրաստ չի, այն փողով կարաս առնես ծախես, Ալիևն էլ, հա նայեք, Ալիևը չի առել ծախումս, Պուտինը չի առել ծախումս, էտա հայազգը, այդ ձևի հայազգին դարձնելու համար պետք է հանես այն օրինակները, որ այդպես չեն, ու 88 թվի շարժումը մցրեցին էս բանի մեջ, ամբողջ ինֆորմացիոն դաշտով, կամ բացասական 92 թվից հետո եղած ամբողջ բացասականը վերագրվում են 88 թվին, 88 թվին այդ ձև լիներ, բա 88 թվի հաղթանակները կուննենք, բա 90-94 թվի Ադրբեջանն ու Ռուսաստանն իրար հետ կհաղթեին, ուրեմն պետք է արժե զրկել, արժե զրկելու համար հետ են կարող, որպեսզի ղեկավարներին արժե զրկեն, ինչ են անում, ուրեմն ղեկավարների մեծ մասին առնում են, փչացնում են, փողի համար, իշխանության, այս ամեն ինչ անում են, որին լել չեն կարողանում զրպարտում են, սրանց տենց են անում, ու այն ֆիդայական խմբերին, ասենք հազար հատ ֆիդայական խմբեր էին առաջացել, այդ ֆիդայական խմբերի ղեկավարները, որոնք ասենք շատ լավ տղերք են, կյանքը պատրաստ են ազգի համար տալու, գնում են Գյուլի Բերյան եւ այլն եւ այլն, դրանց են սարքում առաջնորդ, ֆիդայականությունը որպեսզի դառնա քո ազգի գաղափարի գագաթնակետը, այսա պատճառը, որ 88-ից սկսած շարժումը, որը բնականորեն հզոր շարժում էր, վերածվեց հակասովետական անկախական շարժման, գնաց վարկաբեկման պրոցես, հիմա ցանկացած մեկին խոսնես, են KGB-ի շրիկցեն, ասպա դրանք սաղ KGB-ի սարկաստ էին, հայերը չէին, ինչից հետո ձեր մոտ առաջացավ ժամանակավոր կառավարության և համակարգի փոփոխության խնդիրը,
այ հասնում էինք դրան։ 92 թվականին ես հաշվարձության փոխնախագահն էի, հարց բարձրացրեցի, որ 90 թվի հաղթանակը Գերագույն խորհրդում դա շարժման հետևանք էր ամբողջ բանը։ 90 թվին ոչ թե ՀՀՇ-ի հաղթանակ էր մենակ, ՀՀՇ-ի ցուցակով անցել են Պարու Հայրիկյան, Աշոտ Լավասարդյան, Սմբատ Այվազյան, կոալիցիա, դաշնակցական Կիմ Բալայան, այդ լրիվը ՀՀՇ-ի ցուցակով էր, այն ժամանակ ուսակցական ցուցակ չէր, ուղղակի ՀՀՇ-ի ցուցակ էր, հապարակել, որոնց են շարժում էր, համաժողովրդական ցուցակ, համաժողովրդական շարժում էր, չէ, բայց ցուցակը կազմողներ կան, ՀՀՇ-ի վարչությունն է կազմում, ուզեն չուզեն, ճշմարտությունը դա է։ Հայերը վարչության կազմած ցուցակում այս բոլորը եղել են, այս բոլորը իրար հետ են հաղթել։ Մի մասը հետո անջատվեց, դարձավ ԱԻՄ-ական, մի մասը էս մի ԱԻՄ-ական չդարձավ, ԱԻՄ-ական էին։ Մի դարձան բան ասենք։ Կիմ Բալայանը դարձավ դաշնակցություն ասենք։ Հովիկ Աղազարյանը դարձավ դաշնակցություն։ Գառնիկ Իսագուլյանը դարձավ դաշնակցություն։ Բայց այդ ժամանակ հաղթեց շարժումը, այս բոլորը շարժումն էին երկրից։ Հասեցի, որ 92 թվական, ուրեմն մենք շարժման ժամանակ հաբար ենք փրփուրենք ընտրվել, հիմա խախանդվելը արդեն եկել է մի ուրիշ ֆորմացիա, արդեն պետություն կառուցելու ֆորմացիան, շատերը չեն հասկանում, ամբողջ ժամանակ այդ կռիվն է, այս նախարար էս արեց, այս թաղապետը էս արեց, այս շրջխորհրդի նախագահը էս արեց, ամբողջ ժամանակ այդ շարժման մեջ այդ էփոխ կռիվն է, ուրեմն մենք պետք է նոր ընտրություններ անցկացնենք, նոր արտահերտ ընտրություններ, բոլորը որ սկզբից կողմ էին, որ երկու տարի հետո արտահերտ ընտրություններ անցկացնենք, բոլորը դեմ, մեծ մասը դեմ կան, բոլորը չեմ ասում, մեծ մասը դեմ կան ունեցին։ Ինչի է եկել այդ եզրակացության, որովհետև տեսնում էի, որ շարժման թափով եկած բանը արդեն ենթարկվում է բոլորը մի հոգու, արդեն նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին ամենամոտ մարդիկ նույնիսկ էլ Լևոնով չէին դիմում, հարգանքով իհարկե, պարոն նախագահով չէին դիմում, շեֆ, շեֆ ջան էին դիմում, խոնարհվում էին, ձեռքը համբուրում էին, բանով պայմանական ասած էլի, ու դու ինքդ իրականում, այսինքն այդ պահից սկսած ես ինձ վրա մենք ասեմ, որ ես հասկացում շատ էինք, մենակ ես չէի, ՀՀՇ-ի վարչության մեծամասնությունը դեմ քվեարկեց, բան էի առաջարկում, որոշման նախագիծը մեծամասնությունը կողմ էր քվեարկում, Լևոն Տեր-Պետրոսյանը հատուկ եկավ մեզ հրաստելու, բան որոշում ընդունել հաս։ Այդ ժամանակվանից քիչ-քիչ այդ մենի ճշմարիտ իշխանությունը հաստատվեց։ Այդ ժամանակ ես ասում էի, որ անպայման պետք է անցումային կառավարություն ստեղծվի, որովհետև ցանկացած կառավարություն, որ գա, ասեմ, որ սաղմելն էր, դեռ հասունացած չէր, որ ոնց որ հիմա ասենք Բևեռի ծրագրումը գրված։ Այսի հետ 30 տարվա իշխանափոխություն, տարբեր իշխանություններ գալու արդյունքը, որ բոլոր նույն վիճակում էին, որ բոլորը գաղութային ադմինիստրատորներ են, որ ֆասադ կփոխեն, ցուցանակ կփոխեն, ինչ կանեն, էությունը նույնն է, մաֆիական գաղութային պետականը զրկվող համակարգ է Հայաստանը, հետո սահմանադրություն կեղծիկներով ընդունեցին, որտեղ ամրագրեցին մի հոգու իշխանությունը, վարչապետի անունով կլինի, կիսանախագահական անունով կլինի, թե ինչ, բոլորը ենթարկվում են մի հոգու։ Այսինքն կոստյումն այն ժամանակվանց են կարել, ես հիմա որ խոսում ենք ասիմա Սերժի համար են կարել Նիկոլա Հակելապան, հանեք 95 թվի մամուլ է, եթե ես հարցազրույց եմ տվել, բեկ-բեկ իզնից Հայոց Աշխարհի Անահիտներ հարցազրույց վեցնում, երկիր թերթը, ասած բա, ես լրիվը գրած առավոտ թերթը, ես լրիվը ասված այն ժամանակ, ու ոչ մենակ իմ կողմից, այնպես չէլի, որ ես ճանապարհորդ գործը չեմ, էլի, իքտո էտը պրիդումալ էտը խիտ, չէ, հանենք այդ յայան, այն ժամանակվանից, ով որ հեռատեսեր տեսնում էր սերմերը, ու այդ ժամանակվան շատ բնական առաջացավ, դա ոչ թե ես ինչ-մի գաղափարի փայլատակում էր, խնձորը չի ընկել Նյուտոնի գլխին դրա համար, կյանքը բերելա, որ չէ, այսպես չի, պետականության հիմքերը դնենք ժամանակավոր կառավարությամբ, այսի փրփուրից եկած Գերագույն խորհուրդը, որ հիմա երնեք են տալի, բայց ժամանակա Գերագույն խորհուրդը, իսկապես բացախոսություն, հակադրություն, նայեք Լևոն Տեր-Պետրոսյանը նույնիսկ նախագահությամբ նիստերը ձայն տալ, բան անել, մակարդակը նայեք, այս փողոցային խուժանության մակարդակը չէր, դրա համար ժողովուրդը հարգում էր պատգամավորներին, ինչ հայոյանք, կոնֆլիկտ լինում էր, ես էլ եմ մասնակցել կոնֆլիկտների,
բայց այս մակարդակ, այս փողոցի մակարդակի չկար դեզ։ Ուրեմն դրանից հետո կոմիտեն կամ վարկաբեկվեց, հեղինակազրկվեց եւ այդ հեղինակազրկումը, որ ամենօր տարվեց եւ իրականում ոչ թե հենց այնպես հեղինակազրկեցին իրականում։ Ասենք Ղարաբաղ կոմիտեի մի անդամը պարսկական գծի համար էր կռիվ անում, պարսկական գծի իրանը լինի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի աղբորը, թե Վանոյին, թե Բաբիկին, այդպես մեկ էլ մի օր խփեցին իրան։ Սոնց լիքը բան էր, որ չխորանամ, էլի։ Ամեն մեկը մի բանի մեջ մտավ, արդեն եկել էր հաղթել ենք, խաղաղություն ա վեճնի։ Ավարը կիսելու ժամանակ։ Ավարը կիսելու ժամանակ, դա պետական ռեկետ, բանը այն ֆիդայական ռեկետ, պնայական ռեկետ, ոստիկանական ռեկետ, թմրանյութերի բան, տարանցում, մթերումների պարտադրանք, հա, մթերումների պարտադրանք, արտահանումների, որ Հայաստանի արտահանված ցանկացած արդյունաբերական արտադրանք, պետքա պարտադիր մի հատ կենտրոն էին ստեղծել, մի հատ լովա ունենք լուսահոգի, իրան դրել էին պետ, որը ենթարկվում էր, ասենք, Թելման Տեր-Պետրոսյանին։ Պարտադիր, դու որպես արտահանես, ասենք Ռուսաստան, Բելարուս, Եվրոպա, կարևոր չի։ Պետք է բերես 10-րդ սա պայմանագիր կնք, այդ պայմանագիր կնքովն էլ բերես 10-րդ, չես իրա, որ սերուցքը ինքը քաշի։ Էդի սկսվել է 93, 94, 95, ուսած գնացել է, բայց ինքը որն է, վարկաբեկել է, որ հայերը վիճակի չէին։ Էդի կրկնվում է 16 թվականի Սաստաձռերի վրա։ Սաստաձռերը ինչ ուժում Վարուժան Ավետիսյանը, Ժիրար Սեֆիդամյանը, այնքան ասում, որ մեկ-մեկ ես էլ եմ հավատում։ Իրանք ի վիճակի չէին այնքան ազգասեր լինել, այնքան հերատես լինել, որ հասկանալ, որ Արցախը կործանվեց, Պարտադիչի Մոնթեի խոսքերը բերեմ, որ եթե դուք հանձնեցիք Արցախը, թերթելու եք հայոց պատմության վերջը։ Կարող է այդ մարդիկ իսկապես կարային ինչ ուժ ունենան։ Չէ։ Ոնց կարան, հայը չի կարա դեսնել։ Նույնիսկ իրանք են սկսում հավատալ այդ ստեղ։ Հա, քիչի, այնքան կասեմ, որ բա ինչը միացնում ես Սաստաձռերը տերորիստ են կամ էլ ռուսական ծրագիր են կամ էլ Սերժի հետ համաձայնեցված պլանավորված էր։ Ոնց կարա չհավատաս ամենուր նույն բանը լսես։ Եթե այդ բանը ասում Արևմտ, Արևմտամետ Թովսեփ Խուրշուդյանը ասում, Ռուբեն Մեյրաբյանը, Ստյոպիկ Սաֆարյանը, դու չգիտեմ Դանիել Լիոնիսյանը, Կարպիս Եսայան, Փաշոյանը եւ այլն կա, դες մեկն էլ կա։ Էն էլ նշտային ասում է ֆաշիստ, այն Գինոսյանը բանը, Կարեն Վարդանյանը բանը ուղիղ եթերում դրին փչացրին ուղակի, շարքից անեցին, ցույց տվին իր դատարկությունը, պատմաբան են հանդես գալիս։ Լավ, այդ նույն ձևի բանը արվում, որ որպեսզի հայ ազգին ասեն դուք ամուլ եք, որևէ քայլ, բևեռը ինչ-որին չի սենց անում։ Հիմա հենց որ Բևերը այնքան հավաքի, որ տենան բան չի, սկսելու են ասել Բևերի խորհրդի անդամները սա ԿԳԲ-իշնիկ են։ Քանի որ Ղարաբաղ կոմիտեն սա ԿԳԲ-իշնիկ էր, ես էլ Ղարաբաղ կոմիտեից եմ եւ Բևերի հիմնադիրներից մեկն եմ եւ Բևերի խորհրդը, նաեւ դա ինձ դրթեց։ Ու Բևերի խորհրդում էլ ասել եմ, ասեմ հների վրա հույս մի դրեք։ Հների անունով մի գնացեք, հներին շարքից անեք։ Խորհրդական, լսեմ, բան, երիտասարդներ ներգրավեք։ Ջոկեք ազգայիններ, ոնց որ Սաստաձռերի երիտասարդները պատրաստեին կյանքը դնեին, գրագետ խելոք մարդկանց հավաքեք, դրանցով շարունակեք։ Ու հավատացեք, որ հենց Բևերը գա հաստ ինչ-որ մի բանի արդյունք է, ռուսական երկիշները կամ էլ արևմուտքի տորթի կտորի համար պայքարող արևմտամետները բոլորը իրար հետ միացած պետք է ասեմ, որ դուք ինչ եք ասում, դրանք սա ԿԳԲ-ի իշտիկ էին։ Այնը Ղարաբաղ կոմիտեի անդամ Ալբերտ Բաղդասյան չէր խորհրդի հիմնադիրներից մեկը։ Որ մեկը չգիտի, որ Ղարաբաղ կոմիտեի անդամները սա ԿԳԲ-ի իշտիկ էին։ Որ Ղարաբաղն շարժումը ԿԳԲ-ի իշտիկ էին, սա ժողովրդը ԿԳԲ-ի իշտիկ էին։ Խոմ չեն խորանա խորքային, տենան ինչ արժեքներ էր, ոնց էր հայ ազգը ոթի կանգնել, մաքրվել, հայ դարձել։ Չէ, դիպ դիպ չաստեն, դիպ դիպ վերաստեն, ո՞ն բերանով։ Տոմեկը բանա, պապենական բանա, դիսիդենտա, ինքը դիսիդենտա եղել, բանը ուրեմն իրանցից դուս մնացած բոլորը ԿԳԲ-ի իշտիկ էր եղել։ Երբ որ շատ շատերս գիտենք, որ Հայդատի անդամները շատերը ԿԳԲ-ի հետ համագործակցում էին, այն ժամանակ 88-90 թվականին, բոլորս գիտեինք։
Over MPC bana arch kingil vur İran karugan zerpakalar İran yete KGB'yi kendi çevre ve belki hep aşkat bakan verbovçika uramın şans ka vur İran bana onu verbovka onu yete inkes kısma yerkelen ince vur KGB'yi ne zermetu ince vur Rusakan propagandayı masa vur asma utsunu tavits Hayastana voşte hay jogovurta azgayin banova miavorvel ու այնպես հզոր գետաստած որ բոլորն արել իր մեջ այլ որ սրանք ԿԳԲ-ից են եղել դրա համար է տենց եղել որովհետև 18 թվականի շարժումը ինքսից ինքան չեր կարողներ եթե Գազպրոմի ժողովրդին հրահանգ չտար հելեք մասնակցեք ոստիկաններին հրահանգ չտային որ չճնշեք ԿԳԲ-ի շրջերն մյուսը ուրեմն բանը գնա 88-90 թվի շարժումը 88-90 թվի շարժումը Եթե նույնիսկ ԿԳԲ-ի հրահրմամբ սկսվել է Զորի Բալայանի բանի միջոցով, ապա այնպես մի հատ միջազգային իրավիճակ առաջացավ ու այնպես մի հատ կորիզ առաջացավ ու այնպես մի հատ քաղաքացիություն որթե գրեց, որ ռուսական կանգնել տակից դրեց դուրս եկավ։ Այ եթե 18 թվին այս ճշմարտությունները բոլորը գիտակցեին ու իմ նման հին իշխանությունները դեմ պայքարային, բայց նոր իշխանության Նիկոլին Աստված չսարքեին, Այլ Նիկոլին ասեն ժամանակավոր իշխանություն պետք է ստեղծես, եկար 2 տարի։ 2 տարի սահմանադրությունը փոխում լուստրացիա է անում նախորդ համակարգի քաղաքական գնահատական է տալիս, նոր ընտրական օրենս գիրք է անցկացնում, սահմանադրություն, որտեղ իշխանությունը մի հոգու ձեռը չի։ Կարևոր չի կիսանախագահական նախորդանական ինչա, կարևորը որ իշխանությունը ժողովրդին պատկանի մեխանիզմներով, ոչ թե խոսքով։ Ոչ թե գլխագիրը գրես իշխանությունը Հայաստանի ժողովրդին, բայց վերջում պարզվում որ մի հոգու է, վարչապետինն է։ Եթե ժողովուրդը այսքան հասկանար 18 թվին պահանջեր, հավատացեք մենք այսօր այս վիճակին չենք լինի։ Բայց քանի որ 88 թվից 90 թվից սկսած ռուսական այս սովետական ռոպագանդան հանել է մեր մեջից այդ հիմքը, մենք չենք տեսել նախորդ փորձը։ 88 թվին գալիս են նորից հավատում են կուրքին։ Նիկոլի նման մեկը, պատկերացնում եք, Նիկոլի նման մեկը կուրքա դառնում ազգի համար։ Այդ աբսուրդին մենակ կարելի ասել ռոպագանդայով, ուղեղները լվանալով։ Այնպես լվանալով, որ նրան կարա ներկայացնեն Սորոսի որպես բան արտադրանք։ Այդ սոուսի տակ հակահայկական քայլեր անեն, ինքն չէլ նի ասի, ես Սորոս չեմ, ես սպասիմա Վլադիմիր Վլադիմիրովիչ եմ։ Ինչել մի քանի հոգու հանի այդ իր կողքի բաները հելնելու սկսեն արևմուտքի բանը արևմուտքա գնում դեպի տեսեք ինչ հակառուսական քայլեր անում ԱՊՀ-ի քարտուղարը հա դա ասում մեր վեկտորը չենք փոխում հա իրեն ասում են մեր վեկտորը չենք փոխում գալիս է ԱՊՀ բանա դառնում հապկի մեր հապկի նիստերին չմասնակցեց հապկի նիստերին չմասնակցեց ինչ ռազմա քաղաքական պայմանագիրակ ընկել Ամերիկայի հետ Կանադայի հետ Ֆրանսիայի հետ, Գերմանիայի հետ, նույն Իտալիայի հետ, նույն Լեհաստանի հետ, նույն Ուկրաինայի հետ, ոչ մի։ Այսինքն, որ խոսամ այդ թեմայով, սա առանձին կարա լինի մի թեմա, որը խոսենք։ Դու 2-3 մասից հարցը տվեցիր, ես վերջից սկսեցի, բայց եկաք սկիզբ։ Հա, այն էլ հետը ներառեցի։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Խնդրեմ։ Շատ ծավալուն եւ թույլտուրներողություն խնդրեմ երկարաբանելու համար։ Բայց կարծում եմ, որ վնասակար չի։ Վնասակար չէ։ Նորից շնորհակալություն, հուսով եմ կրկին կհյուրընկալվեք, որովհետեւ ինչքան էլ որ երկար ստացվեց զրույցը, այնուամենայնիվ կիսատ հարցեր մնացին ու շատ կարևոր հարցեր այսօրվա Հայաստանի համար։ Կրկին շնորհավորում եմ մեր ժողովրդին 1988 թվականի փետրվարյան զարթոնքի կապակցությամբ, տարեդարձի կապակցությամբ հույս ունենանք եւ վստահ լինենք, որ այդ զարթոնքը կրկնվելու է եւ այդ զարթոնքը կրկնվելով չի մնա կիսատ։ Այսօր այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպումներ։ Ցտեսություն։